Վահան Մամիկոնյանը ոչ միայն Մամիկոնյանների տանուտեր հաստատվեց, այլ նաև տանուտեր հայոց, այսինքն նախարարական համակարգի գլուխ և պարսկական պաշտոնեության համակարգով նաև մարզպան։ Այս առումով փաստորեն նա լիարժեք իրավունքներ ապահովեց հայ նախարարական համակարգի համար։ Եթե մենք գնահատենք Վահանանց պատերազմը որպես երևույթ հայոց պատմության մեջ, ապա պետք է ֆիքսենք, որ այն Վարդանանց պատերազմի տրամաբանական շարունակությունն էր և մեծ հաշվով այն ոչ ոքի վիճակը կամ դադարեցված վիճակը, որ ստացվել էր Վարդանանց պատերազմից հետո, որ ոչ պարսկական կողմն էր անցնում վճռական գործողություններ և հայկական կողմն էլ աշխատում էր նոր օրակարգ չբացել, հիմա ամեն ինչ դրեց իր տեղերը, հստակեցրեց իրավիճակը, որ մի կողմից հայ նախարարական համակարգը, այսինքն Հայաստանը գլոբալ իմաստով իր լայն ներքին ինքնավարությունն է պահպանում և մյուս կողմից փաստորեն համաձայնվում է, որ պարսկական գերիշխանություն լինի այդ նախարարական համակարգի վրա, որ հայ նախարարական համակարգը պահպանվեց և հաստատվեց նրա իրավունքները որպես պետականության որոշակի մոդել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։